Փետրվարի 24-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց հրամանագիր Տիրան Խաչատրյանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնից ազատելու վերաբերյալ։ Տիրան Խաչատրյանի պաշտոնանկությունը տեղի ունեցավ Երևան Today-ի կայքում հոդվացի հրապարակումից հետո։ Մասնավորապես լրագրողը զանգահարել էր Խաչատրյանին և խնդրել մեկնաբանել Իսկանդեր համակարգի վերաբերյալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի Իսկանդերի հրթիռները չպայթելու մասին հայտարարությունը։ Ըստ լրատվամիջոցի գլխավոր շտաբի պետի տեղակալը հեգնանքով է վերաբերվել այդ հայտարարությանը։ Պաշտպանության նախարարությունը պարզաբանելով հրապարակումը հայտարարեց, թե լրագրողն ակնհայտորեն ամբողջապես չի ներկայացրել հեռախոսազրույցի բովանդակությունը։ Արդեն փետրվարի 25-ի առավոտյան հայտարարությամբ հանդես եկավ զինված ուժերի գլխավոր շտաբը, պահանջելով Հայաստանի Հանրապետության վարչապետի և կառավարության հրաժարականը։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում էր, որ վարչապետը և կառավարությունն այլևս ի վիճակի չեն ընդունելու ադեկվատ որոշումներ հայ ժողովրդի համար այս ճգնաժամային և ճակատագրական իրավիճակում։ Նիկոլ Փաշինյանը գլխավոր շտաբի հայտարարությունը համարեց ռազմական հեղաշրջման փորձ և իր կողմնակիցներին կոչ արեց ժամը 16:00-ին հավաքվել Հանրապետության հրապարակում։ Ավելի ուշ ուղիղ եթերում նա հայտնեց, որ ազատել է նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին և պետի տեղակալ Տիրան Խաչատրյանին զբաղեցրած պաշտոններից։ Գիտեք, որտեղի ունեցածի ամբողջ պատասխանատվությունը ես վերցրել եմ իմ վրա և փորձել եմ ամեն ինչ անել, որ բոլոր հարցերին ես ինքս պատասխանեմ, բայց մենք եկել ենք մի փուլի, որտեղ ցավոք սրտի մեր որոշ բարձրաստիճան զինվորականների հարցեր տալուց չենք կարող խուսափել, որովհետև եթե մենք ուզում ենք, որ պատերազմի վերաբերյալ ամբողջ ճշմարտությունը հայտնի դառնա, մենք մեր մի քանի բարձրաստիճան զինվորականների չենք կարող հարցել չտալ։ Բայց մեր հարգելի և սիրելի մի քանի գեներալների դուր չի գալիս, որ մենք հանրությունը, քաղաքացիական իշխանությունը, կառավարությունը կարող են իրենց հարցեր ունենալ մի քանի դրվագների վերաբերյալ։ Մինչ Հանրապետության հրապարակում կմեկնարկեր Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած հավաքը, հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը կոչ արեց քաղաքացիներին ժամը 15:00-ից հավաքվել Ազատության հրապարակում, իրենց զորակցությունը հայտնելու զինված ուժերին։ Սակայն Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակ եկավ ավելի վաղ և մեկնարկեց ինքնաբուխ քայլեր։ Ստեղծված իրավիճակին անդրադարձ կատարեցին Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Սարգսյանը կոչ արեց բոլորին պահպանել զսպվածություն, չտրվել սադրանքներին, գործել սահմանադրության շրջանակներում։ Արայիկ Հարությունյանը հայտնեց, որ գտնվելով Երևանում, պատրաստ է իր միջնորդական առաքելությունը բերել այս քաղաքական ճգնաժամը պատվով հաղթահարելու գործում։ Սատարելով հայրենիքի փրկության շարժմանը, հայտարարություններ տարածեցին նաև քաղաքական այլ ուժեր՝ Հանրապետականը, Բարգավաճ Հայաստանը։ Լուսավոր Հայաստանը հայտարարեց, որ ճգնաժամի հանգուցալուծումն առանց վարչապետի հրաժարականի այլևս անհնար է։ Իսկ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը քաղաքական ուժերի առաջնորդներին հորդորեց ելքեր փնտրել բանակցային սեղանի շուրջ։ Դատախազությունն էլ կոչ արեց ձեռնպահ մնալ զինված ուժերը ներքին գործընթացների մեջ ներգրավելու ոչ իրավաչափ փորձերից, իսկ ազգային անվտանգության ծառայությունը զգուշացրեց, որ անօրինական գործողությունները կարժանանան իրավապահների արձագանքին։ Հանրապետության հրապարակումը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը նշեց, որ այս իրավիճակը կարող է բերել հրադադարի ռեժիմի կորստի։ Որ զինված ուժերը պարտավոր են պահեն չեզոքություն։ Զինված ուժերը ունի մեկ թշնամիդ արտաքին մեր սահմաններից դուրս է։ Նա պետք է մեր ժողովրդին պաշտպանի, ոչ թե դառնակողմ։ Ազատության հրապարակում հավաքվածներին միացավ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը, հայտարարելով՝ բանակը վերջապես ուշքի եկավ։
Մինչ ազատության հրապարակում հավաքվածները պահանջում էին վարչապետի հրաժարականը, հանրապետության հրապարակում վարչապետը հայտարարեց, որ այսօրվանից այլևս թավիշ գոյություն չի ունենալու եւ առաջարկեց երթ կազմակերպել։ Նա միևնույն ժամանակ բոլոր քաղաքական ուժերին կոչ արեց դադարեցնել ակցիաները եւ խոսակցություն սկսել։ Մեր կամքը, մեր միասնությունը, մեր վճռականությունը, որ մենք ժողովրդի իշխանությունը կոռումպացված ռեժիմին չենք զիջելու եւ այո թավիշին վերջա դրվելու։ Բաղրամյան Պողոտան մնալու է ակ այնքան ժամանակ, մինչեւ նա խելքի չգա եւ հրաժարական չտա։